Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 32 Ըն շիեն շուն վիեն արի բիեն լավ Ժուլիեն անունը Ըն շիեն ալեն Ըն պեն հաց Ըն թեն գնացք յունմեն ձերք Ըն սապեն եղևնի Ըն լապեն նապաստակ լմատեն առավոտ Ըն ժարդեն պարտես Մուն շիեն իմ շնիկը Je m'appelle Lucien. J'ai un petit chien. Իմ անունը Լուսիեն է, ես ունեմ մի փոքրիկ շնիկ. Il s'appelle Médor. Il est bon. Il fait o-o. Նրա անունը Médor է. Նա լավն է. Նա հաճում է o-o. J'aime bien mon petit chien. Il est mon ami. Ես շատ եմ սիրում իմ փոքրիկ շնիկին. Նա իմ ընկերն է. Qui a un chien? Ով ունի շուն? Comment s'appelle le chien? Ինչ է շնիկի անունը? Կոման էլեշիեն, ինչպիսին է շնիկը? Քֆելեշիեն, ինչ է անում շնիկը? Ժեմ լե պոմ, ես սիրում եմ խնձոր։ Դյեմ լե բոնբոն, դու սիրում ես կոնֆետ։ Իլ եմ լե շոկոլա, նա սիրում է շոկոլադ։ Էլեմ լե լիլա, նա սիրում է յասաման։ Կոմբիեն դ, որքան։ Կոմբիեն դ վագոն ալութրեն, քանի վագոն ունի գնացքը։ Le train a 5 wagons. Գնացքն ունի 5 վագոն։ Combien de lapins a Martin? Քանի նապաստակ ունի Մարտենը? Martin a 6 lapins. Մարտենն ունի 6 նապաստակ։ Combien de stylos as-tu? Քանի գրիչ ունես դու? J'ai un stylo. Ես ունեմ 1 գրիչ։ Viens au tableau. Արի գրատախտակի մոտ։ Viens chez moi. Արի ինձ մոտ։ Cot, cot, codé, vien mon poulet. Mon petit poulet blanc vient chez maman. Ari im havik, ar im pokrik, spitak havik, ari mairiki mot. Comment t'appelles-tu? Inche ko anuna. Je m'appelle Lily. Im anuna Lily e. J'ai un manteau gris. Yes unem mohraguin verarkum. Tu t'appelles Robert, tu as un beret vert. Ko anuna Robert e du unes kanach beret. Il s'appelle Armand. Իլա անկեպի բլամ, նրա անունը արման է, նա ունի սպիտակ կեպի գլխարկ։ Էլ սապել իվոն, էլա ընղոպ ժոն, նրա անունը իվոն է, նա ունի դեղին շրջազգեստ։ Վարժություն 1, կոմպլետ, լրացրեք։ Ժեմ մոն շիեն, ես սիրում եմ իմ շնիկին, դու եմ տոն շա, դու սիրում ես քո կատվին, իլ եմ սոն լապեն, նա սիրում է իր նապաստակին, Էլ եմ սոն ուազո, նա սիրում է իր ծիտիկին։ Վարժություն 2. Շուազի է կոմպլետ, ընտրիր և լրացրու։ Մեդող է ընշիեն, մեդորը շունը, միշել է ընգախսոն, միշելը տղա է, մինու է ընշա, մինուն կատու է։ Վարժություն 3. Թխադուի, թարգմանիր։ Քանի վագոն ունի գնացքը։ Կոմբիեն դ վագոն ա լը թխեն։ Գնացքն ունի 10 վագոն։ Le train a 10 wagons.